Դատան լսելով կողմերի կարծիքը եւ նկատի ունենալով, որ քրեական գործը բաղկացած է 40 հատորից, հաշվի առնելով նաեւ, որ մեղադրողին անհրաժեշտ է, ողջամտողին անհրաժեշտ է ժամանակ գործի նյութերին ծանոթանալու համար, հաշվի առնելով նաեւ, որ ներկայացվել է մի շարժություն մեղադրել նկատմամբ կորած խախտման միջոցը վերացնելու վերաբերյալ, միշտ ենթադրում է որոշակի անապահովություն, դատարանը որոշեց մեղադրող միջնորդությունը բավարարել եւ ժամանակ տրամադրել գործի նյութերին ծանոթանալու համար մեկ շաբաթ ժամկետով։ Եւ գործի քննությունը հետաձգել եւ նշանակել 2026 թվականի հունվարի 19-ին Հունվարի 19-ին ժամը 12:00-ին, հա, պաշտպանից որևէ մեկը, որ հարմար չի։ Պատրաստում դատա հենց նույն ժամին 12:00-ին դատավոր Ավագյանի մոտ առաջին ատյանում դատական նիստն է նշանակված, եթե դրանից գոնե 1 ժամ, 1 ժամ 30 րոպե հետո լինի, այնտեղ կարողանամ կազմակերպել։ Կալանքի տակ է գտնվում ձեր կողմից նշված գործը։ Ոչ, պատվաժամ, կալանավորված չեմ։ Եթե ժամկետների խնդիր չկա։ Դե դեպքում, եթե նշանակեք, ուղղակի ես տեղեկացնում եմ, որ այդ ժամին ունեմ նշանակված դատական նիստ, այդ պարագայում առաջանալու է խնդիր այն մյուս գործով, պետք է այն մյուս գործով գրեմ, հետաձգեմ, սենց ժամը 14:00։ Հարմար։ Հարմար։ Ուրեմն հունվարի 2026 թվականի հունվարի 19-ին ժամը 14:00-ին նշված դահլիճում։ Այսօրվա դատական նիստը հայտարարվում է փակված։ Պարոն Համբարձումյան, դուք տեսնում եք ձեր բացակայությամբ Մաքսիսում ինչեր են կատարվում։ Մաքսիսում ամեն ինչ նորմալ է, անոք եղեք։ Գևորգ Սրբազանից սպասում էի։ Էս տամբի փոխանցեք, փոխանցեք։ Դիք բերեք գավուր բան անենք, է։ Եկեք մենք ներ վերցնենք։